Հիմա տեսեք երեխաներ, մեր ձեռքում կա երկու գույնի զոլակներ, դեղին և կարմիր։ Ահա, հիմա խնդրում եմ երեխաներ, այնպես արեք, որ ձեր ձախ ձեռքում գտնվի դեղին գույնի զոլակը, իսկ աջ ձեռքում մանուշակագույն, չէ, ասում վարդագույն գույնի զոլակը։ Ձախում դեղինը, ձախ ձեռքում դեղինը, ձախ ձեռքում դեղինը, Բաբկեն, իսկ աջ ձեռքում գտնվի, տեսնենք, արի Լիլի, տեսնենք, ահա, ձախ ձեռքում գտնվի, Մելիքո ջան, ձախ ձեռքում գտնվի դեղինը, այո, այապես ցույց ենք տալիս, բոլորը վեր ենք բարձրացնում, այո, ճիշտ է, իսկ հիմա, Նայլի ջան, քո աջ ձեռքում ո՞ր գույնի զոլակն է գտնվում։ Վարդագույն զոլակը, իսկ ձախ ձեռքում դեղին գույնի զոլակը, ճիշտ է, նստիր։ Հիմա այնպես արեք, որ աջ ձեռքում գտնվի դեղին գույնի զոլակը, իսկ ձախ ձեռքում վարդագույն գույնի զոլակը, Համլետ։ Տեսնենք, վեր բարձրացրեք, այո, Հյանչիկ, վեր կենաս իմ աղջիկ, քո ձախ ձեռքում ո՞ր գույնի զոլակն է գտնվում։ Ձախ, վարդագույնը, իսկ աջ, դեղինը, ապրեք։ Հիմա լսեք ուշադիր ինչ ենք անում։ Տվեք ինձ զոլակները, տվեք ինձ զոլակները։ Հիմա վեր ենք բարձրացնում մեր աջ ձեռքը, Լիլի նստի, Լիլի վեր նստի։ Վեր ենք բարձրացնում մեր աջ ձեռքը, Բաբկեն, աջ ձեռքը ո՞րն է մեր, Համլետ, աջ ձեռքը, այո, ճիշտ եք բարձրացրել։ Հիմա վեր ենք բարձրացնում մեր ձախ ձեռքը, ձախ ձեռքը, Համլետ, ձախ ձեռքը, ահա։ Հիմա վեր ենք բարձրացնում մեր աջ և ձախ, աջ ձեռքն ու աջ ոտքը, չէ, աջ ձեռքն ու աջ ոտքը, աջ ձեռքն ու աջ ոտքը։ Բաբկեն, աջը ո՞րն է քո։ Բաբկեն, քո աջը ո՞րն է։ Բաբկեն, քո աջ ձեռքը ո՞րն է։ Քո աջ ձեռքը ո՞րն է։ Ահա, այո, ճիշտ է, Համլետ, քո աջ ձեռքը ո՞րն է։ Ահա, աջ ձեռքն ու աջ ոտքը։ Աջ ոտքը, Համլետ։ Համլետ, աջ ձեռքն ու աջ ոտքը։ Հիմա վեր ենք բարձրացնում մեր ձախ ձեռքն ու ձախ ոտքը, ձախ ձեռքն ու ձախը։ Համլետ, ես երբ որ ասում եմ ձախը, նորից կարող ես բարձրացրած մնա նույն ոտքը, ուրեմն պետք չէ փոխես, չէ՞։ Ձախ ձեռքն ու ձախ ոտքը։ Հիմա վեր ենք բարձրացնում աջ ձեռքը և ձախ ոտքը։ Աջ ձեռքը, Նարինե։ Ահա, վեր ենք բարձրացնում ձախ ձեռքը և աջ ոտքը, Համլետ։ Նարինե, ո՞րը։ Ձախ ձեռքը տուր է, ձախ ձեռքը, ձախը։ Ահա, այ ապրեք, ապրեք դուք։ Հիմա մի րոպե արի։ Աջ կողմում։ Արի իմ աջ կողմում։ Իմ աջ կողմը ո՞րն է։ Իմ աջ կողմը։ Դու արի եկամի իմ ձախ կողմում։ Հասնիկ, արի կամի իմ առջևում։ Նարինե, արի կամի իմ ետևում։ Համլետ, ճիշտ արեցի երեխաները։ Այո։ Այո, ապրեք, դե նստեք հիմա։ Արի, Լիլի, արի ինձ մոտ, Նարինե, կամնիս Լիլիի աջ կողմում։ Ահա։ Հասնիկ, իսկ դու կամնիր նրանց մեջտեղում։ Կամնիր նրանց մեջտեղում, ճիշտ արեց, Բաբկեն։ Այո, ոչ։ Ինչու ոչ։ Մեջտեղը ո՞րն է։ Այո։ Այո, ճիշտ է։ Սրանից հետո է Բաբկեն, արի ինձ մոտ։ Երեխաներ, ո՞վ է մեզանից բարձրահասակը, ե՞ս թե Բաբկենը։ Դու։ Ես եմ։ Իսկ ով է ցածրահասակ։ Բաբկեն։ Ապրեք։ Իսկ մենք այ կանգնած, նստի Լիլի։ Քանի հոգի է կանգնած, նստի։ Դու նստի, քանի։ Երկու։ Երկու։ Իսկ քանի հոգի է նստած այստեղ աթոռ։ Երեք։ Մի հատ հաշվի։ Մեկ, երկու, երեք, չորս։ Չորս հոգի նստած է։ Ապրեն իմ բարիկները, եկեք ծափահարենք, եկեք նստենք։ Այսօր պատրաստ ավարտվեց։